Հայաստանի գրողների միության անդամ Մելս Բաղդասարյանը 75 տարեկան է։ Գրողների միության մարզային բաժանմունքում տեղի ունեցավ հանդիպում Լոռու արվեստագետների հետ։ Միջոցառման բացման հանդիսավոր խոսքը տրվեց Հայաստանի գրողների միության Լոռու մարզի բաժանմունքի նախագահ և բանաստեղծ Մանվել Միկոյանին։ Մելս Բաղդասարյան գրողը և մարդը խառնված խոսք մտածողությամբ համընկնում է մեր ժամանակներում շատերը կան, որ գրում են վարության մասին, մարդասիրության մասին, այլերիքի մասին, առաջարկ կյանքում նրանց պահվածքը այլ է, այսինքն չի համապատասխանում։ Մեզ Բաղդասարյանի վարակայում նրան համապատասխանում է միշտ աչքի ընկել իր ընկերասիրության, վարության, միշտ կամեցողության դոզամիրանոց շատ էրկային։ Եվ այդ պատճառով է նաև, որ մենք միշտ սիրել և հարգել ենք, որպես ավարտը չակի ձգել, միշտ պատկարանք ենք զգացել նրան նկատմամբ, հանձնել Կոտելյանին պատրոգի հետ, պատրոգի և նա Բաղդասարյանին քաղաքական ներառակողություն, աշիրյուն քաղաքական հարաճակման համար և ծննդյան 70-ամյա Օբելյանի կապակցությամբ Հայաստանի դերունիության նախագահ Էդվարդ Միտոյան, ես մաղթում եմ քաջ առողջություն, միշտ ես քաղաքական մասնակցություն, շարունակես ստեղծագործել և ես հաջողի համար կարողել։ Լոռու մարզպետ Արամ Խաչատրյանի կողմից տրվեց շնորհակալագիր Մելս Բաղդասարյանին երկար տարիների աշխատանքի, ասմունքով հանդես եկան Վանաձորի պոեզիայի թատրոնի սաները։ Ում ասես, որ գանձերը հոգուս չին ծայեցի են ուխը, բայց բոլորը ցավեր տալով մատվում են ինձ են կխել, համպույշ տմինքի սատ, որան իմ համպույժով հագեցա, բարությունը սարան, տարան ու էլի չգովացա, ում որ գրգիտ մեջ տականալով քեզ խայթում ուղոցացեց։ Ու հիմա, երբ փորձված եմ, էլի խափվում եմ մարդկանց, մանկան նման միամի տերմանում գրգիտ տեր աստեց։ Ով պիտանի ցավեր լոգուս, էլ ու վրա գույս դնեմ, երբ պաշտելիս ցավեր տալով հեռանում է, ոնց պար։ Հագեցած օրվա հանդիպման տպավորություններով ու հուզմունքով կիսվեց նաև Մելս Բաղդասարյանը։ 4 գրքի հեղինակ եմ, բացի այդ հեռուստատեսյան և ռադիոյի թղթակից եմ եղել երկար տարիներ, թերթերի թերթերի հարյուրավոր հոդվածների հեղինակ եմ, ժուռնալիստիկայով եմ սկսել իմ աշխատանքային գործունեությունը 1965 թվականին, երբ Ստեփան Ավանից Կալինինուն անջատվեց որպես շրջան, բացվեց շրջանային թերթի խմբագրություն, ես անցա այնտեղ աշխատանքի գրական աշխատող, սրբագրիչ, գրական աշխատող, բաժնիվարիչ, ու այդպես 70 թվականից արդեն տարա ռադիոհաղորդումների խմբագիր շրջանային, 71 թվականից խորհրդային միության, ապային Հայաստանի գրողների, ժուռնալիստների միության անդամ եմ, այդպես շարունակաբար մինչև այսօր արդեն կենսաթոշակի անցած, ուրախ եմ անցած կյանքիս համար բնությունը ինչ-որ տվել է, շնորհակալ եմ այդ ամենի համար։ Ստեղծագործությունը կարելի ասել արդեն դադարել, այն չի ինչ-որ առաջ, հիմի այս ցավերը շատացել են, այդ ցավերի հետ չեմ ուզում տրամադրվել, որովհետև մեր ժողովրդի համար այսօր կենսական անհրաժեշտությունը խաղաղությունն է, խաղաղությունը, իսկ դա կարծես թե լիարժեք չէ դեռևս մեր համար։ Յուրաքանչյուր արվեստագետի համար կարևոր է, որ տարիների աշխատանքը գնահատված է լինում, ինչը նոր անելիքների խթան է դառնում։ Սյուզանա Հախոյան, Մհեր Տադևոսյան, Թղթապանակ։